Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ 1 սրահում Դավիթ Անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը Բարև ձեզ հարգելի հետևորդներ այսօրվա մեր զրուցակիցը բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ պլաստիկ եւ դիմացնոտային վիրաբույժ Առողջապահության ազգային ինստիտուտի գլխի եւ պարանոցի ամբիոնի վարիչ Հայկ Ենոքյանն է։ Բարև ձեզ, պարոն Ենոքյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Սկսենք ձեր արմատներից, որտեղից եք արմատներով։ Նու ես ծնվել եմ Երևանում, ամբողջ կյանքս անցկացրել եմ Երևանում, իհարկե շատ եմ սիրում շրջակայքը։ Արմատները մի քիչ բարդ է իրականում։ Հորս կողմից ուրեմն սասունցիներ են, որոնք 1800-ականներին գաղթել են Սևանի ավազանի շրջակայքը, բայց իմ հայրը ծնվել է Թիֆլիսում արդեն, հետո վերադարձել են Հայաստան, ես արդեն Հայաստանում ծնվել եմ։ Հորս կողմից ուրեմն մորս նախապապը եղել է արքեպիսկոպոս Կոնստանտինոպոլում, որին թուրքերը 15 թվին գնդակահարել են հենց եկեղեցում։ Սավոք սրտի պապս մեծացել է որբանոցում Սիրիայի, հետո գաղթել է Մարսել, երկրորդ համաշխարհայինից հետո վերադարձել են Հայաստան։ Ես եթե ձեզ հետաքրքրում է թե արմատները, հա, այսինքն հայի բախտ, այսպես ասեմ, հույսով եմ գոնե իմ երեխաները նորից դեն չեն պատտվի աշխարհով, որովհետև ուզում ենք մնանք Հայաստանում։ Ծնվել եք բժիշկների ընտանիքում, ձեր ծնողները բժիշկներ են։ Խոսենք ձեր ծնողներից հատկապես հայրիկի թե մայրիկի մասնագիտությունը գրավեց ձեզ։ Մայրիկս մանկաբույժ, 53 տարվա ստաժ ունեցող, այսօր էլ թեև թոշակ է, բայց իրեն շատ հաճախ դիմում են, արդեն երրորդ սերունդը, հա։ Հայրիկս բավական ճանաչված ստոմատոլոգ է եղել, ցավոք սրտի արդեն 5 տարի մեզ հետ չի։ Իրեք ընդհանրապես բժիշկի մասնագիտությունը գրավել է ինչու, որովհետև ես երկար տարիներ արթնացել եմ մանկական լացից կամ ճիչից, որովհետև մայրիկի մոտ վերում են նորածին երեխաների կամ ստոմատոլոգիական բոր մեքենայի ձայնից, որովհետև հայրիկը տանը նույնպես ընդունելություններ կազմակերպում, ուներ իր կաբինետը, բացի հիմնական աշխատավայրից, հետևաբար այդ բժշկական մթնոլորտը ներծծվել է դեռևս մանկական հասակից։ Պլյուս շատ մեծ ազդեցություն ա ունեցել մասնագիտության ընտրության առումով մեր տան գրադարանը, որովհետև մենք 5000-ից ավել գրքեր ենք տանը ունեցել եւ մոտ մի այդքան էլ ես եմ ավելացրել այս տարիների ընթացքում եւ ինձ միշտ ափսոս ա եղել, որպես այդ գիտելիքների շտեմարանը անիմաց չկորչի, հա։ Դե բացի դրանից էլ գտնում եմ նաեւ այս COVID-ի պանդեմիան եւ պատերազմը նորովի ինձ մեջ սեր առաջացրեցին իմ ընտրած մասնագիտության հանդեպ, որովհետեւ ես հասկացա, որ սա աստվածային մասնագիտություն է, անկախ դարաշրջանից, անկախ հասարակարգից, անկախ տարիքից եւ Բարի, տեղյակ եմ, որ շատ երիտասարդ տարիքից եք արդեն եղել վիրահատարաններում, խոսենք այս մասին, ինչպես եղավ, որ սկսեցիք վաղ հասակից վիրահատել։ Նու տեսեք, սենց ասեմ, առաջի անգամ առնչությունը վիրահատարանների հետ եղել է երևի 8-րդ դասարանում, մեր դպրոցում Օհանյանի անվան, դա երկրորդ համաշխարհային հերոս է, Օթաչու, բաժանում էին այսպես կոչված քիմիկա, բիոլոգիչ, ֆիզիկա, մաթեմատիկ, իտ.դ. Ես ընտրեցի կենսաբանության եւ քիմիայի այդ ուղղությունը եւ մեզ արդեն այդ 8-րդ դասարանից սկսված սկսեցին տանել բժշկական համալսարան, անատոմիկում եւ այլն եւ այլն եւ այլն, բացի նաեւ որ ծնողներս բժիշկներ էին, ես 5 տարեկանից բժշկական ինստիտուտ գնացել եմ եւ բասեինում լող եմ տվել, լող եմ սովորել, այսինքն այդ, չգիտեմ, գենետիկական մակարդակով ա եղել բժշկի ընտրությունը։ Ինչ վերաբերում է վիրահատելուն կամ վիրահատարաններին, տեսեք, այսպես ասեմ, առ այսօր էլ համոզված եմ, որ ամենագործնական բժշկությունը դա հենց վիրաբուժությունն է, ամենայն հարգանքով մյուս պրոֆիլի մասնագետների, ամենապրակտիկ գործնական, որ հարց լուծող ոլորտը դա վիրաբուժությունն է, ես դա ամեն օր եմ տեսնում եւ կիրառում։ Դրա համար էլ ես սիրել եմ հենց այդ ոլորտը, որովհետեւ իմ բնավորությամբ մի փոքր պրագմատիկ եմ եւ պրակտիկ եմ, հա, սիրում եմ բացի տեսություններից նաեւ գործնական խնդիր լուծել։ Ահա։
Ծառայության ընթացքում պաշտպանել եք ձեր թեկնածությունը, եթե չեմ սխալվում, խոսենք դժվարություններից ծառայություն, թեկնածություն, ինչպես հաջողեցիք։ Տեսեք, սկզբունքի հարց է դա եղել, ուրեմն նախ բանակում ծառայելը նույնպես սկզբունքի հարց է եղել, ես բազմումից դիմում եմ գրել, որպեսզի ինձ զորակոչեն բանակ, բայց չէին զորակոչում, որովհետև ասում էին դու դեռ սովորում ես, ձեր բրոնյակը չեն կարող քեզ բանակ տանել, նույնիսկ երբ որ ես կլինիկական օրդինատուրան անցնում եմ կենտրոնական զինվորական հոսպիտալում, խնդրում էի, որ այդ վաղ արդեն զորակոչին, էլի չէին զորակոչում, այսինքն ես զորակոչվեցի բանակ արդեն որպես դիմացնոտային վիրաբույժ, ավարտել էի բուժական ֆակուլտետ, մեր Մխիթար Հերացի համար ինձ սկզբից ինստիտուտ էր, հետո համալսարան ավանակոչեցին, եւ ես շատ սիրել էի գիտությունը, որովհետեւ գիտության մեջ ուժ եմ ես միշտ տեսել, ու ես գտնում եմ, որ մարդկության փրկությունը հենց գիտական ձեռքբերումների մեջ է, բացի զուտ հավատքից, կրոնից, նաեւ գիտությունը պետք է հիմքում լինի ամեն ինչի, հա, նույն հիմիկվա iPhone-ները, կապի միջոցները, այդ ռակետաները, չգիտեմ, սամալյոտները, պատվոդնի լոտկաները, սա գիտություն, վակցինաները, այսինքն գիտությունն է ուժ, իսկ ինչի բանակի տարիներին սկզբունքի հարցեր, անուններ չտամ, որոշ գեներալներ փորձեցին ինձ իմ մասնագիտականից հեռու պահեն, բայց չկարողացան, ես ապացուցեցի, որ նույնիսկ բանակում ծառայելով ոչ իմ մասնագիտության, որովհետև ծառայել եմ զորավարժարանը որպես բուժծառայության պետ, որը իմ մասնագիտության հետ ընդհանրապես առնչություն չուներ, ես որոշեցի սկզբունքայինորեն, որ հենց այդ ժամանակ նաև գիտություն եմ անելու եւ պաշտպանելու եմ դեր բանակը չզորացրված։ Եվ այդպես էլ եղավ, եւ այդ նույն գեներալներին ես հրավիրեցի իմ պաշտպանությանը, որպեսզի իրանք համոզվեն, որ ինչքան էլ ինձ փորձել են խանգարել, չի ստացվել, ես հիմա արել եմ։ Երևի այդպես սկզբունքի հարց է եղել։ Սեր եւ սկզբունք իրար հետ համատեղված, բանակի ծառայության ժամանակ նաև պաշտպանել եմ իմ տեխնատուրական ատենախոսությունը, ընդ որում միաձայն բոլորը քվեարկել են կողմ գիտխորհրդը, ընդ որում այդ ժամանակ եղել էի բավական երիտասարդ, 27 տարեկանում, ու գիտեմ ինչքան հասկանում եմ, հազվադեպ են այդ տարիքում պաշտպանում, այն էլ ծառայության ժամանակ։ Պարոն Յանուկյան, դուք ունեք հայի լավ նկարագիր, հրաշալի բժիշկ եք, ձեր այցելուների կարծիքն եմ ասում ձեր մասին նաև, ինչպես եք դասյարակում ձեր տղային, որ նա ևս ունենա հայի լավ նկարագիր։ Դա ամենաբարդ եւ պատասխանատու խնդիրն է ցանկացած հայի համար, առաջերտին ծնողի համար դասյարակել արժանի զավակ, որովհետեւ աստված մի արասի, եթե զավակի պատճառով կարմրես կամ գլուխդ կախես։ Ես դասյարակում եմ սիրո եւ ուժի սկզբունքով, այսինքն զավակը պետք է զգա սեր եւ ուժ, եւ հիմքում ընկածա նաեւ ճշմարտություն, այսինքն քո սեփական օրինակով պետք է ծառայես, որպեսզի քո հատկապես առու զավակը, թեև ես չեմ բաժանում, ես իմ աղջկան էլ նույն ձևի եմ դասյարակում, իմ աղջիկը Կալաշնիկովի ավտոմատը քանդում հավաքում է, թեև 12 տարեկան է, այնպես որ ես չեմ տարաբաժանում տղա թե աղջիկ, բայց դե բնականաբար տղային ավելի մեծ ուշադրություն ես դարձնում, որովհետև ինքը պետք է լինի ընտանիք ստեղծող, ինքը պետք է լինի շինարար, ինքը պետք է լինի գումար վաստակող եւ տրադիցիաները շարունակող։ Իմ օրինակով ավելի հստակ ասած, ցանկացած եթե խրատ տալիս եմ, ասում եմ, տես, ես այսպես եմ անում։ Ու ինքն էլ գիտի, որ ես սուտ չեմ խոսում, դրա համար կարծում եմ իմ խոսքը իր համար միշտ որպես օրինակ էլ է, եւ սերը հանդեպ մեծերին, փոքրերին, հայրենիքին, ընտրած մասնագիտությանը, եւ մնացած բոլոր այն արժեքները, որոնք որ մենք ունենք դարերով եկած, հա, մեր քրիստոնեությանը հավատարիմ մնալը, անկախ նրանից, թե աշխարհում ինչա կատարվում, այդ բոլորը շատ բարդ եւ կոմպլեքսային հասկացողություն է, ու ես կարծում եմ, որ մարդու գնահատականը նաեւ իր դասիրակած երեխաներն են, իհարկե բացառություններ լինում են ցավոք սրտի, նույն ընտանիքից կարող են տարբեր ցավակներ դուրս գալ, բայց կարծում եմ, որ շատ մեծ նշանակություն ունի երեխան ինչ է տեսնում ընտանիքում, ինքս էլ նայում եմ, ռուսերեն ասում են «դեցի зеркало родителей», չէ, այդ երեխաները ծնողների հայելին են, երեխան ոնց է, ուրեմն ծնողն էլ այդպեսին է համոզված։
Բարի, ինքնաճանաչողությունը կարևոր նշանակություն ունի սերունդների դաստիարակության հարցում, ինչպես եք ձեր երեխաներին ինքնաճանաչ դարձնում, ինչպես եք ներկայացնում, օրինակ հայրենիքը, մեր սովորույթները եւ ձեր տղային հատկապես, աղջկան էլ, կա վայրեր, որ ձեզ հետ տանում եք, ժամանց, ներկայացնում եք? Շատ հաճախ, եթե իր տարիքին համապատասխանող ինչ-որ միջոցառում եք կամ հանդիպում եք, ես միշտ իմ տղային ինձ հետ տանում եմ, մենք իրար հետ գնում ենք գոլֆ ջիմ տրենիրովկաների, մենք իրար հետ որս ենք գնում, մենք իրար հետ օֆրոդ մեքենաներ ենք վարում եւ ամեն ինչ։ Այսինքն նորից եմ կրկնում, դու քո օրինակով պետք է դաստիարակես, եթե դու ծխող ես, երեխային ասում ես մի ծխի, դա արժեք չունեցող բան է։ Եթե դու ինքդ, չգիտեմ, բարձր գոռալով ես խոսում, երեխային ասում ես ցածր խոսա, դա էլ նորմալ չի։ Եթե դու ինքդ քո ծնողին չես հարգում, երեխայի տատիկ, պապիկին ինքն էլ քեզ չի հարգելու։ Այսինքն ես կարծում եմ հիմնարար սկզբունքները դրանք են։ Նույնն էլ ի դեպ գրքերը, օրինակ շատ հետաքրքիր մի դրվակ պատմեմ, հենց այս վերջերս մեր հայրական տանը, այդ որ ասեցի մեծ գրադարան ունենք, դրա մի մասը նայում էինք, տղած հետաքրքիր գրքեր էր ման գալիս, ասեց, իսկ պապ, քո համար ամենալ արժևորը որն է, ես ասեցի, բոլորն էլ արժեքավոր են, բայց սկսեցի մի քանիսը հանել, օրինակ Գյոթեի Ֆաուստը հանեցի, ասեցի, ես քեզ խորհուրդ եմ տալիս կարդա, Էրնեստ Հեմինգուեյ հանեցի կարդա, դե բնականաբար մեր Թումանյան, Չարենց եւ բայց պահի տակ աստվածաշունչ ընկավ աչքովս, հանեցի, ասում եմ, իսկ ամենակարևորը սա է, ու սենց տալիս եմ, թեև ինքը ուներ աստվածաշունչ, բայց իմ աստվածաշունչը գրադարանից հանեցի, ու տղաս մի հարց տվեց, ասեց, պապ, եթե մարդը դոկտոր նաուկ պրոֆեսոր է, բուկվալն էս մի 20 օր առաջվա պատմություն եմ պատմում, ու կարդացել է բազմաթիվ գրքեր, եւ անգիտության ինքը նվաճումներ ունի, և մի մարդ, հա, բայց աստվածաշունչ չի կարդացել, տղաս այդ հարցին ստա։ Եվ մի մարդ, որ այդ ոչ մի գիրք չի կարդացել, մենակ աստվածաշունչ չա կարդացել, ով ավելի իմաստուն, տեսեք տղաս ինչ հարց է ստա։ Ես միանգամից ասացի, նա ով որ աստվածաշունչ չա կարդացել։ Ասում է, պապ, ես ինչ ես ասում, ասում ես տենց համոզված եմ։ Եթե ինքը հասկացել է աստվածաշունչը, ոչ թե ուղակի ընթերցել է։ Տեսեք դաստիարակելու ձևը։ Այո, հրաշալի։ Ասում են յուրաքանչյուր հաջողակ տղամարդու ետևում լավ ուժեղ կին կա։ Ընդհանուր հատկանիշներ եթե թվարկեք, ինչպիսին է ձեր կինը։ Բազմակողմանի զարգացած եւ երևի թե իմ նման։ Որտեւ եթե իրար նման չլինենք, 16 տարի համատեղ չենք ապրի։ Բնականաբար եւ իրար հետ ինչ որ հարցերի շուրջ վեճել կարող է լինի, ինչ որ նման քննարկումներ էլ կարելի անել, բայց ընդհանուր ուղղությունը, որով մենք տեսնում ենք կյանքը, իրար հետ նույն ձև ենք տեսնում։ Երբ ուսումնասիրում էի ձեր մասին, տեսնեի ինչ հաղորդումներ կան, ինչ հարցազրույցներ կան, գտան մի տեսանյութ, որտեղ ձեր մասին խոսում էին ձեզնից ավակ ընկերները, որոնց դուք ուսուցիչ եք անվանել, կարծեմ Արտավազ Սահակյանը, նաև ասաց, որ ուրախ է, որ դուք իրեն ձեր ուսուցիչն եք համարում, և խոսում էին մարդիկ, որոնց ուսուցիչը դուք եք, երկու կողմից էլ հիացմունքի խոսքեր կար, բայց այստեղ հատկանշական էր, թե դուք որքան եք կարևորում ուսուցչի դերը երկու դեպքում էր։ Եթե այսպես ձևակերպեմ, ով է ուսուցիչը եւ դուք որպես ուսուցիչ ձեր ուսանողներին ինչ եք փոխանցում, ով է բժիշկը եւ ինչ է դրված իր ուսերին։ Ու տեսեք, մի քանի հարց միանգամից դուք տվեցիք, նրանք տարբեր ռակուրսներով են, բայց նաեւ միավորող միտք էլ կա դրա մեջ։ Մի այսպիսի խոսք կա, մարդու բախտը կյանքում պետք է երկու հարցում բերի, ումից ծնվել եւ ումից սովորել։ Ինչ խոսք, առաջի ուսուցիչը հենց ծնողն է։ Այսինքն ծնողն է սովորացնում քայլել, ծնողն է սովորացնում խոսել, վարքագից նստել եւ այլն, տեսեք, ասենք օրինակ հասարակ բան, սովետական դարաշրջանը մենք որ տաքսի էինք նստում, բնականաբար հայրս վճարում էր դրա համար, բայց մենք միշտ ասում ենք շնորհակալություն վարորդին իջնելուց, ու վարորդների մեծ մասը զարմանում էր։ Մի օր մեկը հարցրեց, ասեց, դե ձեր պապան վճարել է, շնորհակալություն ինչի՞ եք ասում։ Ես էլ ասեցի, որ որովհետև դուք մեզ անփորձանք տեղ հասցրեցիք։
Հիմա տեսեք, դա իմ ծնողն է սովորացել, նույնը ես իմ երեխաներին եմ սովորացնում։ Դա արդեն ուսուցչի եւ աշակերտի հարաբերությունն է։ Այո։ Բայց բացի ծնողից նաեւ մենք ունենք ուսուցիչներ, սկսած դպրոցական տարիներից, բուհերից եւ, հա։ Ես բարեբախտաբար լավ ուսուցիչներ ունեցել եմ, միշտ սիրել եմ սովորել, առ այսօր իմ համար ամենալավ բերկրանքը դա է, թե ես նոր բան եմ սովորում, ես դրանից հաճույք եմ ստանում։ Ինչ վերաբերում է սովորեցնելուն, դա շատ մեծ պարտականություն է, այսինքն սովորեցնել ինչ-որ մի բան, դա նախ ինքդ պետք է իմանաս, որ կարողանաս սովորեցնես, երկրորդը ցանկություն ունենաս սովորեցնելու, որովհետև դա ոչ բոլորը ունեն այդ ցանկությունը, եւ նաեւ հմտություններ ճիշտ մատուցելու այդ ամեն ինչը։ Էնպես է ստացվել, որ ես 2000 թվականից սկսած դասախոսում եմ անընդ մեջ, տարբեր բուհերում, չթվարկեմ հիմա այդ բուհերը, պատկերացրեք ինձ դա հաճույք է պատճառում, բայց սովորեցնել են մարդկանց, ովքեր ուզում են սովորել, որովհետև եթե մարդը չի ուզում սովորել, բացարձակ իմաստ չունի, նույնիսկ Քրիստոսը որպես ամենամեծ ուսուցիչ բոլորիս համար, իրան հենց այդպես էլ ասում են, չէ՞, ուսուցիչ, ինքն էլ էր ասում, զորով մի սովորացրեք, դուք ասեք, ով կընդունի, կընդունի։ Նույնը ես եմ ասում, նույնիսկ հիմա իմ կլինիկական օրդինատորները, քանի որ ես առողջապահության ազգային ինստիտուտում ամբիոն եմ ղեկավարում, 49 կլինիկական օրդինատոր ես պայդրությամբ մեզ մոտ ուսանում են, այսինքն բժիշկներ, որոնք եկել են մասնագիտանալու, անգամ ես չեմ պարտադրում, թե ամեն օր ժամը 9-ին եկեք գործի։ Ես ասում, դա ձեզ պետք է հետաքրքիր լինի։ Այ այսօր ես շատ հետաքրքիր վիրահատություն արեցի մի կնոջ, որը Ավստրիայից էր ժամանել, դեմքի երիտասարդացման վիրահատություն արեցի, միջից ձեզ մոտ գալը 4.5 ժամ տևեց։ Ու մոտ մի 18 հոգի անընդհատ թևիս տակից նայում էին, նկարում էին, եւալ։ Ես տեսնում եմ իրենց հետաքրքիրը, չէ՞։ Իրանց ուզում ես սովորեցնես։ Իսկ ինքս ինձ այդ հարցը տվել եմ, ինչի եմ ես ուզում սովորեցնել, չէ՞։ Հետև դա ժամանակի, էներգիայի ծախսա, չէ՞, մեկ շատ հաճախ անշնորհակալ գործա։ Փողի համար չի դա ամեն ինչ, որ քեզ դրա համար վճարում են, հա։ Ես հասկացել եմ, ես ինչ եմ սիրում սովորեցնել, որովհետև նայեք, այդ գիտելիքները, որը դու ունես, ափսոսա որ կորի։ Դու ուզում ես ինչ-որ մեկին փոխանցես, հատկապես բժշկության բնագավառից, որովհետև իմ տված գիտելիքը վաղ մեկի կյանքն է փրկելու։ Եթե ես դա տալիս եմ, այդ այն սերմն է, որը ես գցում եմ հողի մեջ, որը վաղ միսոր կաղա ցիլտա, դա լավ բան է, դրա համար էլ ես սիրում եմ։ Որպես օրինակ ձեզ բերեմ, 20 թվականի ես մեր չարաբաստիկ պատերազմը, որը իդեպ ես համարում եմ, որ մենք հաղթել ենք, ինչքան էլ մեզ փորձում են հակառակը ապացուցել, մենք հաղթել ենք այդ պատերազմը, իզուր չեն զոհվել այդ տղաները, մենք 7 պետության դեմ ենք պատերազմել ու հաղթել ենք, տեսեք, իմ մեքենայի մեջ լցրած էր ամեն ինչ, ու ես արդեն առաջիկից էի գնում, բայց ցավոք սրտի կովիդով հիվանդացա ու շատ ծանր, ֆիզիկապես չէի կարողանում տեղից վեր կանալ, ու այդ պահին անընդհատ ինքս ինձ տանջում էի, որ ինչի չեմ կարա ես գնալ, որովհետև 40 ջերմություն ու պրոստը ֆիզիկապես չես կարա վեր կանաս անկողնուց, այդ պահին զանգ եղավ ու Մարտակերտից իմ նախկին կլինիկական օրդինատորը Կոլյան զանգեց, ասում է, Հայկ Դավիդովիչ, մի հատ վիրավոր են բերել ականապայթունային, պիտի քնային զարկերակը կապեմ, ո՞նց էինք այնտեղ անում, մի երկու բան ասեց, ասի ճիշտ ես, մտի ու հենց հիմա արա, մի սպասի այդ ժամանակ, ու ասեց, սյո, մտա, հետո կզանգեմ։ Այդ պահին գիտեք ես ինչ լավ ինձ զգացի, փաստորեն ես այնտեղ չէի, բայց իմ գիտելիքները այդ տղայի ձեռքերով մարդու կյանք էին փրկում։ Դա կորած բան չի, պիտի սովորացնես։ Այ դրա համար էլ ես ուզում եմ սովորացնեմ։ Եվ մենք այսօր կանք, վաղը չկանք։ Իմ ուսուցիչներից շատերը արդեն չկան ֆիզիկապես, բայց իրանց սովորացրածով ես այսօր կյանք եմ փրկում։ Այո։ Բայց չարժի սովորացնել։ Պիտի սովորացնես։ Եթե չես սովորացնում, ներողություն խոզես։ Հենց այդ բառով կասեմ, եթե կարող ես սովորացնել, ինչի՞ չես սովորացնում։ Իհարկե։ Խոսենք հին հայկական բժշկությունից։ Ինչ է հին հայկական բժշկությունը։
Ну, տեսեք, միանգամից ասեմ, ես ինձ չեմ համարում հին հայկական բժշկության գիտակ, բայց որոշակիորեն ասենք թե ուսումնասիրել եմ, հա, Ամիրդով լատ ամասյացի եւ, հա, ասենք նույն Նարեկը, հա, հանրահայտ ինքը Սուրբ գիրքը համարվում եւ այլն։ Ես գտնում եմ, որ տեսեք, կա ժամանակակից բժշկություն, այսպես կոչված ապացուցողական բժշկություն, հիմնված գիտական նորույթների վրա եւ այլն։ Եվ կա դարերով ստեղծված դարերի փորձով եկած բժշկություն։ Ոնց որ ասում են մեր պատերի ու պապերի ստեղծածը։ Ես գտնում եմ, որ դա շատ լուրջ արժեք է իրանց ներկայացնում եւ միգուցե մի փոքր անտեսված այսօր մեր կողմից, եւ եթե կան մարդիկ, որոնք դա ավելի խորացած ուսումնասիրում են, ես մենակ կողջունեմ։ Ինքս ժամանակին մի փոքր տենց ինչ որ ֆանտաստիկ բաներ մտածում էի, քաղցկետի բուժում գտնեմ, այնտեղ չգիտեմ ինչ որ մատուտակի արմատը, չգիտեմ էփես, չգիտես ինչի հետ խառնես եւ այլն եւ այլն։ Հետո այդ մի պահ մոռացա, գուցե ինչ որ մի օր էլի դրան անդրադառնանք։ Այնուամենայնիվ ես գտնում եմ, որ դարերի փորձով եկած բժշկությունը դա հավաստի բժշկություն է։ Եթե տեսեք, ասենք մի հատ նոր դեղ են ստեղծում, հետո ֆարմ կամպանիաները գովազդ են անում, հենց մի հատ էլ ատկատներ են տալիս այդ դեղերը նշանակում, հետո մի քանի տարի հետո պարզվում է այդ դեղը քաղցկեղ առաջացնում ու ինքը օգտագործումից դուրս է գալիս։ Այսինքն այդ դեղի մասին կմոռանան, բայց այն մեր տատերի ու պապերի, չգիտեմ, ասած, որ այ ենթադրենք, չգիտեմ, մատուտակի թուրմը ուժում է այսինչ բանը, այդի փորձված է։ Ինչու ոչ։ Ես կողն եմ։ Շատ բարի։ Խոսենք նաև պլաստիկ բժշկությունից։ Դուք կապ եք ունենում անմիջապես գեղեցկության հետ։ Բնությունը ըստ իս, երբ որ ստեղծում է մարդուն, իր տեսանկյունից կատարյալ է ստեղծում, կապ չունի, ինչպիսի քիթ ունի, ինչպիսի շրթունք ունի, հետագայում մարդն է որոշում ստանդարտները։ Ինչպես են փոխվում տենդենսները բժշկության մեջ պլաստիկ։ Ինչպես է որոշվում, որ օրինակ հաստ շրթունքները նորաձև է, հետո որոշվում է բարակն է նորաձև, ով է փոխողը դա։ Նա ասենք նրանից, որ ճաշակին ընկեր չկա։ Մեկին սա է դուր գալիս, մեկին սա։ Հիմնական որոշիչը ինձ թվում է դա սոցիումն է։ Օրինակ, եթե չինացիներին ասես, որ նեղ աչքը գեղեցիկ չի, իրանք մեր հետ չեն համաձայնի։ Կամ բրազիլացուն ասես, որ մեծ հետույքը չի, որ գեղեցկությունը էլ չի համաձայն։ Այսինքն սոցիումը իր դիրքորոշումները ունի եւ դրանով են առաջնորդվում։ Այստեղ շատ կարեւոր է, որ օրինակ մենք որպես հայ ազգ չկորցնենք մեր ինքնությունը։ Հիմա ես ինքս լինելով պլաստիկ վիրաբույժ, երկար տարիներ արդեն պրակտիկ վիրահատող վիրաբույժ, ամենօր վիրահատող վիրաբույժ, գտնում եմ, որ մեր հասարակությունը մի քիչ հիվանդացած է։ Այսինքն նույն աղջիկները դ ռուսական կորնոսկտերը դ տգեղա։ Եթե դուք իմ աշխատանքները նայեք, ես տենց քթեր չեմ սահում։ Այո։ Որտեւ գտնեմ, որ դա քեշ է։ Ահա։ Կան նաև ընդհանուր դիմագծեր, չէ՞, պետքա սազի։ Ահա։ Օրինակ Մեքսիկը ուրիշ տեսք ունի, իսպանացին ուրիշ տեսք, վրացին ուրիշ տեսք ունի, չգիտեմ, սկանդինավյան պետության չի կարելի բոլորին ունիֆիկացիա անել։ Ահա։ Մարդը պետք է ինքնությունը պահի։ Այլ խնդիր, որ ձեր հետ չեմ համաձայնվի, որ բնությունը միշտ կատարյալ է ստեղծում, չէ։ Կան մուտացիաներ գենետիկական, կան պերվերսիաներ, կա գերմաֆրադիտներ, կա, չգիտեմ, հազարը դեֆեկտներ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բնածին արատներ ո՞նց։ Դեֆեկտները կա, բնությունը շատ հաճախ կիքսեր է տալիս։ Այդ կիքսերը մենք ուղում ենք։ Այսինքն մենք էլի աստվածային գործ ենք անում։ Իհարկե։ Մենք ոչ թե Աստծո ստեղծածը չեն գնահատում, ոչ, մենք վերում ենք այն Ադամի ու Եվայի իդեալական վիճակին, չէ՞, որովհետև սկզբից Ադամն ու Եվան իդեալական են եղել։ Հետո այդ մեղքի, ադամյան մեղքի պատճառով հիվանդություններ են իհայտ եկել, մահն է իհայտ եկել եւ այլն։ Այ որը մահնել կա հաղթահարենք, կամ արենք բժշկությունը իր էպոգեին հասելա, բայց այդ դեֆեկտները ուղղելը էդի սուր պարտականությունն է։ Ոնց, բա թողես մարդը չշնչի ծուրքըթով, կամ ցենց ծնոտով չի կարողանում հաց ուտի, բանակում էլ չկան ծառայի, վիրահատում ենք, դառնում առողջ, գնում է բանակում ծառայում։
Ես երբ նկատի ունեմ գեղեցիկ է ստեղծում, այսինքն մեծ է թե փոքր քիթը, օրինակ կա մեծ քիթ, որը ինձ համար այդ մարդու դիմագծերի հետ շատ համահուն չէ եւ գեղեցիկ է։ Լինում է դեպքեր, երբ որ դուք հրաժարվում եք վիրահատել, որովհետև կարծում եք, որ սազում է գեղեցիկ է եւ սիրուն չի լինի վիրահատելուց հետո։ Չնայած նրան, որ ձեր գործերը բավականին բնական են, այսինքն դժվար է նույնիսկ տարբերակելը, վիրահատել եք, չեք վիրահատել։ Ուրեմն նորից եմ ասում, ճաշակին ընկեր չկա, բայց ամեն ինչը ներդաշնակության մեջ պետք է լինի։ Այո, եթե մարդու դեմքը լայն մեծ դեմք է, փոքր քիթը չի սազի, արհեստական կլինի։ Եվ հակառակը նուրբ դիմագծեր ունի, բայց այսքան քիթ։ Ես մեկ-մեկ այդ որ քիթը փոքրացնում եմ, կոչվում է ռեդուկցիոն ռինոպլաստիկա, այնքան մատերիալը ավելանում, աճառներ եւ ասում սրանից էլի երկու քիթ էլ կարամ ես սարքեմ։ Այ բնությունը այդքան շատ ա տվել այդ մարդուն, հա։ Իսկ ինչ վերաբերում է անել չանելուն, տեսեք, երկու տիպաժ եկավ հիմա իմ աչքին, մեկը Մհեր Մկրտչյանը, որին այդ քիթը ոչ մի ձևով չխանգարեց դառնալ հանճարեղ, տաղանդավոր եւ այլն։ Մյուսը Շարլ Ազնավուրը, տեսեք ինչ մարդկանց անուններ եմ տալիս։ Դուք գիտեք, որ Շարլ Ազնավուրի քիթը վիրահատած է։ Եվ Էդիթ Պիաֆը, որի պրոտեժեն է եղել Շարլ Ազնավուրը, երբ որ Շարլը ասել է, ես ուզում եմ բեմ բարձանամ, ինչ անեմ, ասել է առաջինը գնա քիթը վիրահատի։ Ու փողնել կարծեմ ինքնա տվել։ Շարլը քիթը վիրահատելուց հետո նոր հաջողության է հասել։ Տեսեք, երկու գիգանտների ես հիշատակեցի, մեկին չի խանգարել, մյուսը լսելով Էդիթ Պիաֆի խորհուրդը վիրահատել է քիթը։ Ու գիտեք, սենց ասեմ, օրինակ ինձ իմ քիթը չի խանգարում։ Ես կարծում եմ, մարդ ինքը պետք է որոշի։ Ճիշտ է։ Արդյոք չեն չարաշահում, երբեմն չափը չեն անցնում։ Շատ հրաշալի է, երբ որ կինը մտածում է, որ շտկի, մանավանդ տարիքի հետ կապված շտկումների կարիք իսկապես լինում է, բայց դա հոգեբանական խնդիր չէ, երբ որ ուզում են ամեն բան փոխեն։ Ի վերջո պետք է հասկանալ, որ ինչ էլ փոխես, կա մի բան, որ անհնար է փոխել՝ հայացքդ։ Պլաստիկան ամեն բան կարող է փոխել, բայց հայացքը չի կարող փոխել։ Հայացքը մատնում է նաև տարիքը ամենալավ իմաստով, իմաստություն է տալիս, հասունություն է տալիս։ Արդյոք երբեմն հոգեբանական խնդիր չի, որ ուզում են ամեն ինչ փոխել, փոքր Երևան, ի՞նչ կարծիք է։ Տեսեք, էլի շատ ինքը լուրջ մեծ թեմա է բարձացնում։ Նախ սկսենք նրանից, որ բժշկությունը զարգանալով ֆանտաստիկ հնարավորություններ աստվածում։ Օրինակ, մենք հիմա կարողանում ենք ձայնը փոխենք։ Գիտեք, օրինակ կան մարդիկ են, սենց են չէ խոսում, մենք կարող ենք Շուֆուտինսկի բաս ստեղծենք։ Ինքը այդպես Հայաստանում հենց դուք անում եք այդ։ Մեր ամբիոնում մենք այդ մեթոդիկան ունենք եւ կազմակերպում ենք, անում ենք։ Այսինքն մարդու ձայնը կարող ենք փոխել։ Որ անմիջապես կապ ունի կյանքի որակի հետ։ Այո, միանշան։ Եսի մեկ կա տենց հիվանդություն, որը կոչվում է դիսմորֆոֆոբիա։ Դա ամենաառաջինն է, որ մենք ֆիլտրում ենք այդ պացիենտներին, դա հոգեկան հիվանդություն է, որ իրանց անընդհատ ինչ-որ մի բան դուր չի գալիս։ Այդ եթե ուզում ես քո կյանքը դժոխք դառնա, որպես վիրաբույժ, կարաս վիրահատես այդ հիվանդին, всё, ինքը կսկսի 24 ժամ քեզ զանգել, գալ, պահանջել, դատի տալ եւ այլն։ Համար խելացի վիրաբույժը տենց մարդկանց պրոստը չի վիրահատում, ասում է այնտեղից դուրը փակի, որտեղ իրանց բավարարել հնարավոր չի։ Բայց ինչ վերաբերում է երիտասարդ երևալու ցանկությանը, հիմա տեսեք, սենց մի բան ասեմ, չքաղաքականացնելով, Մոսկվայի Կրեմլում առանձին վիրահատարան կա եւ հստակ գրաֆիկով Պուտինին կազմակերպում են էսթետիկ միջամտություններ, իրան չեն էլ հարցնում, դա կագեբեն է անում, որովհետև լիդերը պետք է միշտ առողջ երևա, առողջ երևա, որ հանկարծակի չկասկածեն, որ վայ հիվանդացել է, դրանից համաշխարհային պատերազմ կսկսի։ Տեսեք, Ջո Բայդենը հենց մի քիչ թփրտում է, արդեն գրում են, վայ ծերա, վայ մարազմ ունի, այսինքն նայած դու ինչ պաշտոն ես զբաղացնում, դու պարտավոր ես երիտասարդ երևաս։ Հիմա եթե ես օրինակ հիվանդոտ տեսք ունենամ, հիվանդը ինձ չի վստահի։ Իհարկե։ Պատկերացնու եք ինչի մասն է։ Կամ երկչուհին, որը որ ասենք թե ձեր ասածի պես շրթունքների շենս լինի, ինքը չի նայվի, ասենք սցենայից, հա, այսինքն դա իր մասնագիտության բերումով է։ Այո։ Ուստեղ շատ կարևոր է, որ այդ
ֆիզիկական մարմնի հետևից ընկնելով չմոռանամ հոգևոր մարմնի մասը։ Այդեւ մեր հասարակությունը դարձել է սպառողների հասարակություն։ Երեխային կառնեն iPhone ամենավերջինը, բայց մի հատ բարոյական խրատ ծնողը չի տալիս։ Կամ աղջիկները։ Օրինակ ես համարում եմ, որ հայ աղջկան չի սազում շատ կարճ հագնել կամ շրթունքները ցույց լցնել։ Դա չի սազում, էլի։ Այո։ Դա մի քիչ համես լինեն, մի քիչ, չգիտեմ, նուրբ լինեն, կանացի լինեն, հա, ասենք ոչ թե ցենց ընգնեն, ես ինչ որ մոդաների հետևից։ Այսինքն ամեն ինչ չափի մեջ, եթե անում ես, լավան է։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մասնագետի երբ որ ընտրում ես, սկսած մազահարդարից, ես այդպես եմ անում, հաշվի առնում ինտելեկտը նաև։ Դա կարևոր է ոչ թե գործածը ժամանակի համար, ոչ միայն, այլ ինտելեկտուալ մարդը շատ ճիշտ կաշխատի դիմացինի վրա, այսինքն վուլգարությունը, չրթունգ եւ այլն, այլ այդ պատկերը չենք ունենա։ Ուզում եմ իմանալ, այսքան աշխատում եք կանանց հետ, կանաց թերությունների հետ, արդյոք չեք ձանձրանում եւ ինչպիսին է կնոջ ձեր մոդելը, ինչ հասակ ունի, ինչ քիթ ունի, ինչ վարսեր ունի, թե ընդհանրապես էական չի արտաքինը։ Չէ, շատ մեծ նշանակություն ունի, ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ գեղեցկությունը շատ մեծ ուժ է։ Ցանկացած հարց տենց խոս կա, որ այն դուռը, որ կբացի կինը, տղամարդը կյանքում չի կարող բացել։ Զուտ մենակ արտաքինի պատճառով։ Ընդ որում ես խորաչափ համոզված եմ, որ տղամարդն էլ պետք է գեղեցիկ լինի։ Բաբշե տղեղ բանը լավ բան չի։ Մենք կարողանում ենք շտկենք ֆիզիկական տղեղությունը։ Բայց որպեսզի դա կարողանաս հասկանաս, պետք է խորը վերլուծություն անես, ինչ բան է գեղեցիկ։ Այ այդ ֆորմուլայի փնտրտուքն է, որ մի շարունակվում է։ Այսինքն, այ ինչ բան է գեղեցիկ։ Հիմա այս սեղանը գեղեցիկ է, մեկը կասի գեղեցիկ է, մեկը կասի չէ։ Այն պատիֆոնը գեղեցիկ է, թե չէ, հա։ Ու Դավինչից սկսած, այնտեղ ոսկե բանն են գտել, հա, ասենք Զալատոյսի չեն եւ այլն եւ այլն եւ այլն, բայց բաներ կան, որ բոլորը ասում են այսա գեղեցիկ է, չէ՞, ու բոլոր ինչ որ մի բան, որ ասում են, այսինչ գեշա, չէ՞, հիմա մարդը ի սկզբանե ձգտում է գեղեցիկին, ու ես գտնում եմ, որ ստեղծելով գեղեցիկը դու ավելի բարի ես դարձնում աշխարհում, որովհետև այսօր աշխարհում չարը շատ շատ է, մարդիկ բարի զբոն իմաստով կատաղած են, հա, շատ հաճախ իրենց անզորությունից են կատաղած, բայց երբ որ մի հատ գեղեցիկ բան են տեսնում, վարկանական բարիանում են, հա, դաժե ամենաչար մարդը, որ մի հատ սիրուն երեխա է դեմ, վայ այս մազի ջան, հլա, հա, այդ ինչից է, չէ, որովհետև գեղեցիկը ծնում է բարություն, գեշ բանը ծնում է չարություն, դրա համար պետք է գեղեցիկ լինի ամեն ինչը, օրինակ, չգիտեմ, անգամ վիրահատելը պիտի սիրուն վիրահատես։ Օրինակ վիրաբույժներ կան, ես նայում եմ, ասում ես իրամը չէի գնա վիրահատվեի, որովհետև հյուսվածքները տրորում է, ջարդում է, զաժումը բռնում է, քաշում է, գոռում է, չի։ Վիրաբույժը կա, մի հատ աղմուկ չի լսվում, հյուսվածքները հետել են այնպես նուրբ աշխատում, որ հավեսը բերում։ Անգամ վիրահատելը պիտի գեղեցիկ վիրահատես։ Դրա համար ես գտնում եմ, որ գեղեցկությունը շատ կարևոր բան է։ Բայց էլի չափի մեջ։ Իհարկե։ Դուք անմիջապես կապ եք ունենում մարդու կյանքի որակի հետ եւ ձեր աշխատանքի արդյունքում, վստահ եմ, շատ հաճախ նույնիսկ ամուսնանում են, ընտանիք են կազմում, ինչպեսին է լինում զգացողությունը, օրինակ երբ որ ինչ որ այցելու զանգահարում ասում է։ Տեսեք, սենց ասեմ, իրոք հաճախ է այդպես կատարվում, նույնիսկ հետո խնդրում են հարսանիքի քավոր լինել եւ այլն եւ այլն։ Ես գտնում եմ, որ դա հենց մեր առաքինությունն է, այսինքն մենք հենց դրա համար ենք աշխատում։ Տեսեք, ես տարեց տարի ուղուցքներով էլ չեմ ուզում զբաղվել, շատ-շատ եմ զբաղվել, հիմա չեմ ուզում ու շատ ուրախ եմ, որ մասնագետներ կան, որոնք իրանք են զբաղվում, ես մեծ սիրով ուղարկում եմ իրանց մոտ։ Մեկ-մեկ էլի վիրահատում եմ, որ շատ են խնդրում, վիրահատում եմ, բայց ես դրանից հաճույք չեմ ստանում։ Ես սիրում եմ, որ ես իմ գործից հաճույք ստանամ։ Ու ես հասկացել եմ, որ գեղեցիկը ստեղծելով եմ ես հաճույք ստանում։
Եթե դրա արդյունքում հենց մի հատ էլ ամուսնություն ալինում, երեխայա ծնվում, դրանից մեծ գնահատական ո՞րն է։ Իսկ ես հասկանում եմ, որ ես ճիշտ գործով եմ զբաղվում։ Օրինակ, եթե տգեղ արտաքին ունի մարդը, կին թե տղամարդ կապ չունի, դու իրան գեղեցկացնում ես, ու իրական անգամ լուրջ բան է փոխվում, բայց դա աստվածային գործ է։ Ես դենց եմ կարծում։ Կա դրա հակառակն էլ, եթե ինչ-որ անհաջող արդյունք է ստանում, մարդը դժբախտանում, ա, չգիտեմ, ինչ-որ դեպրեսիաների մեջ անգնում եւ այլն, եւ այլն, այդ դեպքում էլ փորձում ենք էլի օգնել, որտեղ ցավոք սրտի անսխալ մի աստված բնականաբար, եթե աշխատում ես, ինչ-որ խնդիրներ էլ ալինում, բայց ցանկացած դենց խնդրի վրա մենք նորից մտածում ենք, ինչն էր պետք սենց անել, որ վերջում լավ լիներ, ու տեղ գալիս ես ամենակարևոր մի բանին, սպասումները, ինչ են քեզանից սպասում։ Եթե դու կարողանում ես այդ իրա սպասումները արդարացնես, ինքը երջանկանա։ Եթե այնպիսի բան են քեզնից սպասում, որը դու չես կարող անել, դու սկզբից պետք է հասկանաս, ասես կներեք, ես ձեր խնդիրը չեմ կարող լուծել, որ համ ինքը հետո չնեղվի, համ դու չնեղվես։ Այդտեղ արդեն գալիս է այն ամենանուրբ պահը, երբ մերժել։ Ահա։ Որտեվ այո, դեպքեր կա, որ դու ոչինչ չես կարող անել։ Ցավոք սրտի, ես ասում եմ, հաճախ այդ միտքը ձևակերպում եմ, ցավոք սրտի բժշկագիտությունը զարգացման այսօրվա իր փուլում դեռևս այդ խնդրի լուծումը չունի։ Բայց մենք կաշխատենք այդ ուղղությամբ։ Դրա համար էլ հետո գյուտեր ենք անում, արտոնագրեր ենք ստանում, ինչ որ նոր մեթոդներ ենք ստեղծում ու դենց կամաց-կամաց առաջանում ենք։ Պարոն Ենոքյան, մենք մեր հաղորդաշարում հյուր ենք հրավիրում այն մարդկանց, որոնք իրենց գործի, իրենց հայրենիքի նվիրյալներն են, և որոնց հենց այդ նվիրվածության շնորհիվ մեր խրոված հավքը ետ կգա եւ մեր այգին նորից կկանաչի։ Մենք սիրով ընտրեցինք նաեւ ձեզ, հրավիրեցինք ձեզ, շնորհակալ ենք ձեր նվիրվածության համար։ Ինչպիսին է այն հայրենիքը, որտեղ ուզում եք մեծանան ձեր զավակները։ Գուցե այդ ամենացավոտ հարցը տվեցիք։ Նախ եւ առաջ անվտանգ։ Այսօր մենք բոլորս վտանգ ենք զգում, բոլորս։ Մենք պետք է ունենանք շատ հզոր բանակ։ Ես զենքի մեծ սիրահար եմ։ Ես գտնում եմ, որ այսօր մենք ամեն մեկս ինչ աշխատում ենք, ոչ թե 10%-ը, մինիմում 30%-ը պետք է տանք ու զենք առնենք։ Ավելին ասեմ, քնենք ու զարթնենք զինվելու գաղափարով։ Ուրեմն այդ խաղաղության դարաշրջան, այսինքն ինչ-որ պացիֆիստական բաները մոռացեք, չկա այդպես բան։ Ուժնա ծնում իրավունք։ Դա ես չեմ ասել, դա հայտնի փաստ է իրավագիտության մեջ։ Պետք է լինել ուժեղ, որ քեզ հարգեն։ Թույլերին չեն հարգում, թույլերին տրորում են ու ոչնչացնում են։ Մեկ, երկրորդը, ոնց որ Իսրայելի պրեմիեր մինիստրներից մեկն էր ասել, թշնամին, որը գալիս է քեզ սպանել, իր հետ չի կարելի բանակցել։ Իրան ոչնչացնել է պետք։ Տեսեք, ես բժիշկ լինելով ինչ եմ ասում։ Ավելին ասեմ, հին լատիներեն ասացված կա՝ civis pacem, para bellum։ Ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Այդ ֆանտաստիկ բաները, որ կլինի խաղաղություն, չի լինի։ Ամբողջ մարդկության պատմությունը դա պատերազմն է։ Սկսած Աբելից ու Կայենից։ Աղբերը աղբորն է սպանել։ Ուզում ենք ուժեղ պետություն ունենանք, ուզում ենք, չէ՞, բոլորս։ Ուզում ենք մեր երեխիքը ապահով լինեն, պետք է ունենք հզորագույն բանակ, ամենաուժեղ զենքը պետք է ունենանք, որ մեզանից վախենան։ Հարգելու մասին մոռացեք, չեն հարգելու։ Ո՞վ է հարգելու։ Մեր հարևանները մեզ երբևիցե հարգել են։ Չկա այդպես բան։ Կամ պետք է վախենան, կամ պետք է մեզ անընդհատ ստրկացնեն։ Պատմությունը դա է ցույց տալիս։ Համար իմ խորին համոզմունքն է, եթե ուզում ենք հայրենիք, առաջինը բանակ պետք է ունենանք շատ հզոր, որ մեզանից վախենան։ Կարողա դա ֆանտաստիկա է թվում, այսօր Հյուսիսային Կորեայից Ամերիկան վախենում է։ Ես չեմ ուզում պատերազմ, բայց մեզ ուզում են ոչնչացնել։ Չեն էլ թաքցնում։ Մեր հարևանները չեն թաքցնում էտի, որ ուզում են մեզ ոչնչացնել։ Ինչ խաղաղության դարաշրջանում։ Այս է ամենաառաջինը։ Երկրորդը, մի փոքր գոնե մեր ժողովուրդը ինտելեկտը բարձրացնել։ Նորից
Hanen Girk Kartan, ոչ թե Instagram-յան TikTok խաղան։ Գիրք Աստվածաշնչից սկսած, մեր մեծերով վերջացած։ Իմաստունություն սովորեն, որովհետև այսօր շատ բարդ դարաշրջան է։ Շատ։ Այսօր ինֆորմացիայի հոսքը սարսափելի ու մարդիկ իզորու չեն դա թացը չորից տարբերել։ Մյուսը պետք է պրոստը սիրեն երկիրը։ Մեր ազգը փաստացի չի սիրում ստեղ ապրել։ Մենք 10 միլիոն ազգ ենք, 2 միլիոնն է ստեղ ապրում։ Իսկ 10-ից 8-ը ապրում է Հայաստանից դուրս։ Հիմա ես որ երկրում եմ ուզում ապրեմ։ Ես ուզում եմ ամբողջ աշխարհում պատտվեմ, բայց ապրեմ ստեղ։ Նույնն էլ կոչ եմ անում մյուսերին։ Թող բիզնեսներ դնեն դրսում, թող փող աշխատեն, բայց գան ապրեն ստեղ, կամ գոնե զենք առնեն ու ուղարկեն ստեղ։ Զենքի արտադրությունն է պետք դնել Հայաստանում։ Այլ տարբերակ չկա։ Ու շատ հզոր զենք։ Ես մեր ֆիզիկներին եմ դիմում։ Ես մեր ռազմագետներին եմ դիմում։ Կան աշխարհում, չեմ ասում հենց հիմա։ Պետքա հզոր, շատ հզոր բանակ ստեղծել։ Իսրայելը մեզ օրինակ։ Ցանկացած պետական այր պետք է գործուղվի Իսրայել ու ըստ ոլորտների ուսումնասիրեն։ Այդ ո՞նց են իրանք տափաստանում այնպիսի գյուղատնտեսություն են զարգացրել, որ աշխարհին վաճառում են ամեն ինչ։ Չունենալով բրիլիանտ, 60%-ը աշխարհի բրիլիանտների Իսրայելն է մշակում։ Մենք ունեցել ենք։ Այսինքն տնտեսություն է պետք զարգացնել մեր երկրում։ Այ ուժեղ տնտեսություն կունենանք, ուժեղ բանակ կունենանք, սա կհավաքվեն ստեղ, դրանից լավ բան։ Սենց որ գնա, բոլորը կգնան Հայաստանից, հայ ազգը կմնա, հայկական պետություն չի մնա, եթե սենց շարունակվի։ Դրա համար հիմա շատ լուրջ ճգնաժամ է, համ հոգեբանական, համ բարոյական, համ տնտեսական, համ ռազմական, պետքա շուտ համախմբվել եւ հզոր ձևով պետականաշինությամբ զբաղվել։ Եթե ուզում ենք ստեղ մնանք, ապրենք, չէ, այն 10-ից 8-ը դրսում ապրում, վերջը մեզ էլ այդ ճակատագիրը սպասում։ Գնանք ինչ-որ Արգենտինայում հայկական եկեղեցի սարքենք, խաչքար դնենք, ասենք մենք հայ ենք, բա Հայաստան ուր մնաց։ Տենց էլ մեր պապերը հողերը անընդհատ կորցրել են։ Որտեղ չեն կարողացել համախմբվել, չեն կարողացել հասկանալ այդ գաղափարը, ով է մեր ընկերը, ով է մեր թշնամին։ Մենք ընկեր չունենք։ Հետի մենք հասկացանք 20-ի պատերազմը։ Փաստացի։ Մենք հույսը կարանք դնենք Աստծո վրա, մեկ էլ մենք մեր վրա, ուրիշ ոչ մեկի։ Չկա, ընկեր չկա։ Բանակ, զենք, զորք, տնտեսություն։ Զարգացնենք, շանս ունենք։ Ու դրանից լավ երկիր ո՞րն է, որ մեր երեխեք ապրեն։ Բայց եթե բանակ չունենանք, տնտեսություն չունենք, պետություն չունենանք, երեխես որտեղ ապրեն։ Ես չեմ ուզում գնալ Լոս Անջելեսում ապրեմ, ինձ պետք չի։ Ոչ էլ ուզում եմ գնալ Նիդերլանդներում ապրեմ, ոչ էլ Ռուսաստանում։ Ես ուզում եմ Հայաստանում ապրեմ, բայց իմ ասած Հայաստան, որտեղ ամեն մեկ իր գործով զբաղվում, սիրում է ու ստեղծում է։ Չակերտները, որ բացեմ, ժամերով կխոսեմ։ Պետքա ձեռներեցներին չխանգարեն։ Պետքա թողեն մարդիկ իրանց իդեաները կիրառեն։ Անենց պայմաններ ստեղծեն, որ դրսից մարդիկ ինվեստիցիաներ անեն, ու ոչ թե խոսքերով, այլ ռեալ։ Ես այսօր իմ ինվեստիցիան համարում եմ հետևյալը։ Մոտ 60-70%-ին պացիենտների արտերկրից են։ Ես եթե արտերկրում աշխատեմ, միլիոնատեր կլինեմ։ Բայց ես ստեղ եմ աշխատում, արտերկրից պացիենտին բերում եմ, ստեղ վիրահատում եմ, հարկեր եմ մուծում եմ, այդքան մարդու էլ աշխատավարձ ենք տալիս։ Հայրենասիրության օրինակը։ Թող ամեն մեկը իր բնակավարում անի դա, ու երկիրը ոտի կկանգնի։ Ես ա ֆորմուլան, ուրիշ ֆորմուլա չկա։ Բանակ ու տնտեսություն։ Դե հավատքն էլ դա արդեն Աստծո տված է, կամ կա, կամ չկա։ Շնորհակալ եմ շատ։
Ես էլ եմ շնորհակալ։ Այսօրվա համար այսքանը։ Նշեմ, որ մեր հյուրն է բժշկական գիտությունների թեկնածու, դոցենտ, պլաստիկ և դիմացնոտային վիրաբույժ, Առողջապահության ազգային ինստիտուտի պարանոցի և գլխի ամբիոնի վարիչ Հայկ Ենոքյանը։ Բժշկի հետ կապ հաստատելու համար կարող եք զանգահարել ստորև նշված հեռախոսահամարին։ Առողջ և գեղեցիկ եղեք։ Կրոհե։ Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։